Իմ անունը Էրիկ Բլութենգեր է, ես շտապօգնության բժիշկ եմ Նյույորքի Մաունտ Սինայի Քուինս հիվանդանոցում, այժմ ուրբաթ է մայիսի 1-ը, մոտ կեսգիշեր։ Ես պատրաստվում եմ գնալ իմ գիշերային հերթափոխին։ Ուզում եմ որքան հնարավոր է շուտ տեղեկանալ, թե ինչպիսի իրավիճակ է, որքան է հիվանդների ներհոսքը և ծավալները, հույս ունենալով, որ այս օրերին իրադրությունն ավելի լավ է, քան այն, ինչ ունեցել ենք ապրիլի սկզբին։ Եթե կա մի բան, որ ես սովորել եմ համաճարակի ընթացքում, դա այն է, որ ոչինչ չպետք է բացառել։ Մեկ րոպե ընթացքում կարող ես կանգնել այնպիսի հանգամանքների և սցենարների առջև, որոնք շատ ու շատ տարբեր են մյուս հանգամանքներից։ Այսպիսով եկեք տեսնենք, թե ինչպիսին է իրավիճակը։ Իսկապես հաճելի է քայլել և տեսնել այսպիսի գրառումներ, որոնք ասում են «Շնորհակալ ենք, Աստորե համայնքից»։ Անկախ նրանից, թե որ օրն է, մենք շարունակում ենք զգալ մարդկանց հսկայական աջակցությունը։ Դեռևս չեմ տեսնում հիվանդների մեծ թիվ, բայց կարող ենք վստահ ասել միայն այն ժամանակ, երբ կիջնենք ներքևի բաժանմունքը ու կստուգենք իրավիճակն այնտեղ։ Night shifts are usually very quiet, all things considered, in the emergency department because Գիշերային հերթափոխերը սովորաբար շատ հանգիստ են ընթանում, քանի որ անձնակազմի մեծ մասը գնում է տուն, իսկ հիվանդների մեծ մասը քնած է։ Բայց առաջին բանը, ինչի մասին ես սովորաբար լսում եմ, երբ աշխատանքի եմ գալիս, դա թթվածինն է։ Արդեն կարող եմ ասել, որ ծավալների առումով ունենք հսկայական տարբերություն, ինչպես տեսնում եք, իմ հետևում ոչ մի հիվանդ նստած չէ սայլակի վրա, իսկ միջանցքների որոշ դահլիճներ, ինչպես տեսնում եք, դատարկ են։ Իրավիճակը շատ ավելի լավ է, քան եղել է նախկինում։ Things are much better than they were about a week ago. Right now, I'm in the critical care room and we are practically empty. Այս պահին ես գտնվում եմ վերակենդանացման բաժանմունքում, որը մեծ մասամբ դատարկ է։ Ինչպես տեսնում եք, իմ հետևում են երկու դատարկ մահճակալներ։ Անհավատալի մի բան, անցյալ շաբաթ նույնիսկ այս սենյակը մշտապես զբաղված էր հիվանդերով։ Մի քանի շաբաթ առաջ կորոնավիրուսի գագաթնակետին մենք ունեինք հիվանդներ, որոնք սպասում էին պարզապես այս սենյակ մուտք գործելու համար, քանի որ անհնար էր միանգամից բոլորին ընդունել այստեղ։ Դա առաջացնում է երկակի զգացմունքներ։ Մի կողմից իհարկե հիանալի է, քանի որ վկայում է կովիդի տարածվածության անկման մասին, բայց մտահոգիչ է տեսնել շտապօգնության բաժանմունքը այսքան դատարկ, քանի որ կորոնավիրուսը, որքանով մենք գիտենք, չի կանխում սրտի կաթվածները, ինսուլտները կամ այլ արտակարգ իրավիճակներ։ Եվ եթե մարդիկ չեն վախենում դիմել շտապօգնության, ապա որտեղ են նրանք։ Արդյոք նրանք տանն են ու տառապում են իրենց հիվանդությունից, չստանալով որևէ բժշկական օգնություն։ Դա փաստորեն շատ մտահոգիչ է, երբ գիշերային հերթափոխներն այսքան հանգիստ են, քանի որ մենք գիտենք, որ կան շատ մարդիկ, ովքեր հայտնվում են արտակարգ իրավիճակներում, բայց շատ վախենում են դիմել բժշկական օգնության կորոնավիրուսի պատճառով։ Մեկ բան էլ նշեմ, խնդրում չխաբնվել ներկայումս փոքր ծավալներից։ Այս վիրուսը կարող է հանկարծ նորից բռնկվել և մենք բոլորս պետք է շատ զգոն մնանք։ Դա մի բան է, որը գալիս է մտքիս, երբ աշխատում եմ այստեղ շտապօգնության բաժանմունքում ավելի հանգիստ օրերին։ Սա մի նոր ժամանակաշրջան է, ուր ապրում ենք և այն կարող է էլ ավելի հանդարտ թվալ, բայց ես իրոք հուսով եմ, որ ոչ ոք չի կորցնի զգոնությունը և մի քանի անգամ կմտածի նախքան վերադարձը նորմալ կյանքին։ About midway through my night shift and I've seen quite a number of patients who have Ես գիշերային հերթափոխի կեսին եմ մոտեցել ես ստուգել եմ մի շարք հիվանդների, ովքեր չեն ունեցել կորոնավիրուս, բայց հաշվի առնելով հիվանդության նենգ բնույթը եւ թե որքան աննկատ կարող է այն դրսևորվել, ինչպես նաեւ սխալ ախտորոշումից խուսափելու համար շարունակում եմ մտքի մեջ պահել այն բոլոր հիվանդներին, ովքեր եկել են այստեղ։ Այսօր մի տղամարդու եմ հետազոտել, ով եկել էր սրտի գանգատով։ Նա այտուցված ոտքեր ուներ եւ դժվար էր շնչում եւ ես ստիպված էի նրան միացնել շնչառական սարքին։ Կարծում էի նրա մոտ սրտային անբավարարության սրացում էր, սակայն երբ տեսա նրա թոքերի ռենտգենային նկարը, հասկացա, որ դասական կորոնավիրուս է։ Այնպես որ չնայած ծավալների նվազմանը, կորոնավիրուսը պարզապես շարունակում է մնալ եւ մենք չենք կարող խուսափել դրանից։ Այն կարող է լինել ամենտեղ։ And it's everywhere to be found. If there's one thing I've taken away from coronavirus, handling it here in New York Եթե կա մի բան, որը ես սովորել եմ կորոնավիրուսի համաճարակից Նյու Յորքում, դա այն է, որ այն կարող է վերադառնալ եւ ներթափանցել յուրաքանչյուրի թոքերի մեջ, ով գալիս է մեզ մոտ, նույնիսկ նրանց, ովքեր այլ ախտանիշներ ունեն։
Ես ընդամենը մեկ հիվանդ ունեի բաժանմունքում, որը ժպտում էր, խոսում ինձ հետ իր ընտանիքի մասին բողոքում, մի փոքր շնչահեղձությունից զանգեր անում իր բջջային հեռախոսով, եւ երբ ես նայեցի նրա կրծքավանդակի ռենտգենի նկարը, այն հստակորեն ցույց տվեց, որ նա ունի կորոնավիրուս։ Նրա թոքերում առկային հատվածներ, որոնք բաց գույնի էին, իսկ սովորական առողջ մարդու մոտ դրանք պետք է լինեն մուգ գույնի։ Դա հիվանդության ծանրության նշան է։ Իմ հետևում կտեսնեք թթվասնի մի քանի բակեր։ Դրանք դեռ առկա են բաժանմունքում եւ միջանցքներում։ Աստված միարացե, որ ունենանք վիրուսի հետագալիքներ Նյույորքում ու զգանք դրանց կարիքը։ Which indicates the severity of the actual disease. You'll see behind me a few number of oxygen tanks. These are still present throughout the department and across the hallways, and they are on standby. God forbid we are to get subsequent waves of this virus in the New York City area. Just made it out of the hospital. Այսպիսով դուրս եմ եկել հիվանդանոցից, ավարտել եմ իմ գիշերային հերթափոխը, պատրաստ եմ տուն վերադառնալ եւ հանգստանալ այսօր մինչեւ երեկոյան, հաջորդ իմ հերթափոխը։ Իրավիճակը ավելի լավ է, քան կարծում էի համեմատած անցած շաբաթների հետ։ Մենք առաջընթաց ենք արձանագրում, բայց դեռևս շատ անելիքներ կան։